Գյումրու քաղաքապետի Թեկնածու Հովսեփ Սիմոնյանը մինչ 58 թաղամասին դրազանգվածի հետ զրույցը սկսել է, Սուրբ Հակոբ Մծմնեցի եկեղեցում հանուն քաղաքի ու բնակչության բարօրության մոնվարեց։ Այնուհետ ծաղիկներ դրեց 88-ի աղետի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում տեղի ունեցող հանդիպումը միանգամից վերածվեց մտերմի երկխոսության։ Ինքը զարկածած, կաշտածած, գրագետ մարդ է, տեղյակ է այս քաղաքի անցուդարձին, այս քաղաքի մարդն է իրոք, դնովի նշանակովի մարդ չէ։ Ներկայիս դերևս գործող նախագահ դներ իրեն Թեկնածությունը Վարդան Ուգասյանը, ես հաջորդող իմ ցայնը կդա իրեն։ Ներկա եղած Թեկնածությունների մեջից ես նախընտրում եմ Հովսեփ Սիմոնյանին, քանի որ ինքը նույնն է շատ համեստ, կշտված, խելացի ազնվորություն է եւ քաղաքում նույնպես հարգանք է վայելում։ Թեկնածուի ներկայացրած նախընտրական ծրագիրը հավանության արժանացավ ընտրողների կողմից։ Այն կառուցված է հետևողականության ու արդարության չափանիշներով եւ միտված է ապագային։ Նպատակը մեկն է՝ հասարակական կյանքի բոլոր ասպարեզներում համակարգային փոփոխություններ իրականացնել եւ առողջ ուժերի հետ մեկտեղ կառուցել ազատ քաղաքացիների աշդար երկիր։ Ընտրողներն էլ բարձր գնահատեցին քաղաքապետի Թեկնածու Հովսեփ Սիմոնյանի արժանիքները, հույս հայտնեցին, որ նա կդառնա քաղաքապետ եւ քաղաքի դեմքը կներկայացնի հավուր պատշաճի։ Հովսեփ Սիմոնյանին, ինչի համար, որովհետև Հովսեփ Սիմոնյանը պատահական մարդ չի։ Եթե մենք սատարում ենք, ուրեմն այս մարդը արժանիքներ ունի։ Վստահ եք, այն ինչ որ ես ասում եմ, առաջերտին որպես անձ, մի բան հաստատ գիտեցեք, որ ես լինել եմ սկզբունքային անձ եմ ես։ Մարդ եմ, որ ուզում եմ ձեր քվեով դառնալ քաղաքապետ, անձ եմ, որ ուզում եմ ծառայել, անձ եմ, որ ուզում եմ իմ երեխաները, իմ թոռները լավ քաղաքում ապրեն։ Ես հույսով եմ, որ արտարությունը կհաղթի։ Ինչպես որ անցյալ անգամ մենք Մարդուն Գրիգորյանի կողմնակիցն ենք, որպես մեր քաղաքի խելացի եւ լավ Թեկնածուի, հիմա էլ ես սադարում եմ Հովսեփ Սիմոնյանին։ Ես կոչ եմ անում եւ իմ հարազատներին, բարեկամներին, եւ ընկերներին, եւ շրջապատին իրեն ցայնը տալ Հովսեփ Սիմոնյանին, քանի որ ես վստահ եմ, քաղաքապետ լինելուց հետո ինքը ամեն ինչ կանի իր ժողովրդի, իր քաղաքի համար։ Գյումրին ոտքի կկանգնի միայն նպատակին հետամուտ լինելու դեպքում, որի համար պետք է համառություն ու տիրոջ սրտացավություն։ Եվ որ քաղաքապետի Թեկնածու Հովսեփ Սիմոնյանը նպատակասլաց է, դա ակնառու է։